Զբոսաշրջիկները հաճախ են հետաքրքրվում, թե որտեղ կարելի է գտնել 2804-ամյա Երևանի պատմության հետքերը։ Իս Երևանի պատմությունը միայն Էրեբունի արգելոց թանգարանը կամ կենտրոնի հրաշքով փրկված Սև տուֆի շենքերը չեն։ Երևանը ֆանտաստիկ ռեսուրս է զբոսաշրջության համար, ասում է մի հրվոյաժ տուրիստական ընկերության համահիմնադիր Կարինե Փանոսյանը։ Ըստ նրա պետք է ուղղակի կարողանալ համակարգված ներկայացնել մայրաքաղաքը։ Սկսած Երևան մեկ քարայրից, Շենգավիթի հնավայրից, Կարմիր բլուրը չմոռանանք մենք։ Դալմայի այգիները, որոնց ակունքները տանում են Վանի թագավորության արքա Ռուսա երկրորդի գահակալության շրջան, միանշանակ կարող են համալրել ցանկը։ Դալմայի այգու մասին առաջին անգամ հիշատակվում է Ռուսա երկրորդի սեպագիր արձանագրությունում, որը տեղադրված է Զվարթնոց պատմամշակութային արգելոց թանգարանի հարևանությամբ։ Հնագույն ժամանակներից Դալմայի այգիներում մշակվել է հազարից ավելի տեսակի խաղող։ Քանի որ աշխարհում Դալմայի նման հնագույն լանդշաֆտներ եզակի են, մարդիկ միանշանակ զարմանում են, հիանում են, դեպքեր են եղել, երբ աշխարհ տեսած զբոսաշրջիկը ասել է, «Ո, ես ո՞նց եմ ձեզ նախանձում»։ Դալմայի այգում հայտնաբերված է 17-րդից 19-րդ դարերին վերագրվող գինու հնձաններ, եզակի պատմամշակութային կառույցներ, որոնք այսօր ոչնչացման եզրին են։ Ճարտարապետ վերակազմող Ռուբեն Սարգսյանը իրականացրել է կիսական հնձանների երաչափ վերակազմությունը։ Նա համարում է, որ հնձանները պետք է վերակառուցել, որից հետո նրանք դեռ կծառայեն այգեգործներին ու նաև կդառնան հետաքրքիր կոլորիտային վայր։ Այստեղ մենք ունենք պատուհանը, պատուհանը իմաստ է նաևել, որպեսզի դրսից միանգամից խաղողը ներսույթ, այսինքն ինտերիեր գցեն, այստեղ կար այս հարթությունը, որը կոչվում էր առագաստ։ Այս խաղողը ընկնում էր պատուհանից առագաստի մեջ, ոս արագաստի պատեր, որ ուշադիր դարձնենք, կտեսնենք, որ սվաղված է, որպեսզի անմիջականորեն խաղողը պատերը չկեղտոտի։ Եվ այստեղ արագաստի մեջ արդեն խաղողը լղջում էին, եւ լղջված այդ հյութը այս խողովակներով լցվում էր այս կարասների մեջ, որոնք որ գետնի տակ էին, մենակ շուրթներ դեր գետնի երևում, դրան կոչում էին գուբ։ Խորթային տարիներին Դալմայի այգիներում մի քանի կոլտնտեսություն էր գործում։ Անկախության տարիներին կոլտնտեսական հողերը չսեփականաշնորվեցին, պատճառաբանությամբ, որ այգիները պատմական հուշարձան են և չեն կարող տրվել քաղաքացիներին որպես սեփականություն։ Վերջին հանգամանքը սակայն չխանգարեց իշխանություններին հետագայում այդ նույն պատմամշակութային հուշարձանը մասնատել ու որպես սեփականություն բաժանել տարբեր կառուցապատողների միջև։ Տարիներ շարունակ մշակող վարձակալողների ձեռքից հողը խլվեց, պայմանագրերի ժամկետները դեռ չլրացած։ 750 հեկտար կանաչապատ գոտուց մնաց միայն 253-ը։ Շուշանիկ Պողոսյանը, ինչպես ինքն է ներկայանում, տնտեսագետ, հաշվապահ և գյուտարարի ինժեներ, այսօր այգու պահապաններից է, իր պահապաններն էլ երկու տասնյակ շներն են։ Այսօր մեր ղեկավարների հանուն փողի ամեն ինչը բաժարեցին, մարդկային առողջությունը ոտնահարել է։ Այսօր կառուցապատման հետևանքով Դալմայի այգիներին փոխարինել են շենքերը, մայրուղիները ու ժամանցի համալիրը, որի կառուցման շինարարական աշխատանքների ժամանակ ի դեպ ոչնչացվել է գինու հնձան, իսկ մայրաքաղաքը զրկվել է թթվածին ապահովող հսկայական տարածքներից։ Դալմասոնա կրթամշակութային սոցիալ-բնապահպանական հիմնադրի նախագահ Ռուզան Նախազարյանի խոսքով Դալմայի այգիները Երևանի թոքերն են ու կառուցապատման միջոցով դրանց անխղճաբար ոչնչացումը անհետևանք չի մնա շրջակա միջավայրի և մայրաքաղաքի բնակչության առողջության վրա։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, ռեգիոն 5+ համար։